Mi cani harța ies, hântrumem nășecur, arac. Ես գտամ ադրբեջանական կողմին ես ընթացքում կամ միջազգային հանրությանով բանակցություններին ես կես այսպես կամ այնպես միջնորդավորված մասնակցում է կոչ եղել է ադրբեջանին վերադարձնել զինված ուժերը միջև 21 թվականի մայիսի 12-ը զբաղեցրած դիրքերը այդ հարցով բանակցում եք թե չեք բանակցում երկրորդ հարցը բանակցությունների ժամանակ Եվ միջազգային մեր գործընկերների հետ բանակցություններում խնդիր դրվում է, որպեսի օր առաջ Հադրութի, Շուշի, Մարտունու և Մարտակերտի շրջանի բռնի տեղահանվածները վերադառնան իրանց բնակության վայրեր և ընդլայնվի ըստ այդմ ռուս խաղաղապահների գործունեության տարածքը։ Ինչ այսօր ինչ վիճակում է Բերձորի միջանցքի հետ կապված հարցը և ձեր կանխատեսմամբ կամ եթե դա չկա կարող եք ճասել մոտավոր երբ է բացվելու Բերձորի միջանցքը սահմանազատման եւ սահմանագծման մասին հարցեր եղան բայց ես ուզում եմ դուք առավել հստակ նշեք թե այդ ուղղությամբ ինչ որ առարկայական քայլեր եղել են թե դա ուղղակի հանձնաժողովներ ստեղծելու մակարդակում է գտնվում և արդյոք առանց հրապարակայնացման հայկական կողմը ունի այդ սահմանագծման և սահմանազատման հարցում կարմիր գծեր, որոնք բանակցություններում ինքը օգտագործելու է, ես ասում եմ կարող եք այդ մասին չասել այդ կարմիր գծեր, բայց ունի թե չունի։ Այսպես ասած ես խաղաղության պայմանագրի տեքստ, որպես այդպիսին կա թե չկա, թե դա ուղղակի թեզիսային ձևակերպումներ են, այդ մակարդակի վրա ենք գտնում, թե արդեն կա որոշակի փաստաթուղթ, որի շուրջ քննարկումներ են ծավալվում, և ես խնդրում եմ, դուք մանրամասնեք, ես ճիշտ ասած եւ երևի հանրության մի մասն էլ այդպես չի հասկանում, այդ երրորդ երկրի բնակիչները, ովքեր են, որ Հայաստանից Թուրքիա եւ Թուրքիայից Հայաստան պետք են, դա ում ա վերաբերվում կոնկրետ, որովհետեւ դա մի քիչ կոնկրետացման հարց կա, որովհետեւ դրա շուրջ մամուլում որոշակի հրապարակումներ եղել են։ Եվ ամենա, եթե մի երկու խոսքով ասեք, այս պահին իրականում ինչպիսին է հայ-վրացական հարաբերությունները, ինչ մակարդակում են գտնվում, բացի այդ թեզիս, այսինքն բարի ցանկություններից, շնորհակալություն։ Պարոն Ազարյան, այո, իհարկե, Հայկական կողմը ակնկալում է, որ բանակցությունների արդյունքում, և եթե հաջողվի, և ես կարծում եմ, ուսում եմ, որ կհաջողվի հստակեցնել որոր հարցեր ունենալ խաղաղ հարաբերությունների հաստատման պայմանագիրը, կողմերը պետք է ենթադրաբար վերադառնան, այսինքն այն դիտքեր, և քանի որ մինչև ձեր մատնանշած մինչև մայիսի 12-ի եղածը դա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքն է, ենթադրաբար և բնականաբար պետք է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից և այդ հատվածին և մնացած հատվածներից դուրս կան ադրբեջանական զինված ուժերը։ Ինչ վերաբերում է վերադարձ բնակության վայրեր, այո, և սա այս մասին դրույթը կա հենց նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ 7-րդ կետը, և ասում է, որ այդտեղ, որ բռնի տեղահանված անձինք ՄԱԿ-ի փախստականների հարցով բարձր հանձնակատարի և իր գրասենյակի օգնությամբ պետք է կազմակերպի նրանց վերադարձը, առարկայական ձեռքբերում այս ուղղությամբ դեռևս չկա, ինչպես և բազմաթիվ այլ դեպքերում Ադրբեջան այս կետում ևս ըստ էության խախտում է Եռակողմ հայտարարությունը։ Կարմիր գծեր սահմանազատման գործընթացում չէ, բնականաբար և ոչ միայն այդ, իհարկե մենք ունենք մեր կարմիր գծերը, բայց թույլ տվեք հիմա չմատնանշել սպեցիֆիկ, այո, Լաչինի հարցը, պարոն Ազարյան, այստեղ այլ կարծում եմ, որ մեր դիրքորոշումը հանրահայտ է, մենք Լաչինի միջանցքի ռեժիմը վերաբանակցել չենք պատրաստվում, այս ռեժիմը սահմանված է նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ, և այդ հայտարարության համաձայն միջանցքը գտնվում է,
care vor detali hajach moranul meciperel, 5 km noț, tarațc, cât nu vom mai voce menționa, pare. Rusacan, hapa ujiri, verasc, rusian, nerco, irkoh mițel, adrebejan, ierașha vorume, martcan, smechinane, anhapan, terapoch, terașar, irko, rusian, mecarțumen, vor regimă, am apar pac zebo, ai carca, s-a mambațe, ai sa tarucian, e vajum. Չենք պատրաստվում վերաբանակցել եւ վերաբանակցել ուժի այսպես գործադրման հետևանքով։ Երրորդ երկրների քաղաքացիներ, այնուամենայնիվ կարծում եմ, որ շփոթի շատ մեծ տեղ չկա։ Խոսքը այն երկրների մասին, բոլոր երկրների մասին է, բացառությամբ Հայաստանի եւ Թուրքիայի։ Դիցուք, եթե, չգիտեմ, Ռուսաստանի, Ֆրանսիայի, Վրաստանի քաղաքացին ուտք է գործի Հայաստանի Հանրապետություն, նա կարող է այդ սահմանով անցնել Թուրքիա եւ հակառակողությունը։ Ոչ թե երկու երկրներ անցնեն, դա այդ բանն է։ Այս միջև Հայաստանի եւ Թուրքիայի քաղաքացիները կսկսեն հատել այդ Թուրքիա։ Այո, սա այս փուլի մասին է, այս միջև այդ այլ երկրներին թույլ ենք տալու։ Այս փուլում համաձայնեցված է պայմանավորվածություն ձեռքբերվել սրա մասին։ Ես հասկացան էր պերանգը, այս պահին սա է համաձայնցված, գործընթացը շարունակվում է և գիտեք, որ հենց սկզբից է հայտարվել է, որ գործընթացը նպատակ ունի հաստատել դիվանագիտական հարաբերություն և բացել սահմանը, հասկանալ բոլորի համար, հայ-վրացական հարաբերությունները, հայ-վրացական հարաբերությունը իսկապես գտնվում են շատ բարձր մակարդակի վրա, ջերմ հարաբերություններ, դրանք դարեր շարունակ կողքողքի ապրած եւ համագործակցած բարեկամ ժողովուրդների հարաբերությունները եւ այդպեսին են նաեւ կառավարությունների հարաբերությունները, որովե խնդիր, իսկ խնդիրներ միշտ առաջանում զանազան ոլորտներում, բոլոր եղած կամ նոր ծագող խնդիրները կառուցողական մթնոլորտում քննարկվում են եւ երկուստեք փորձի արվում հնարավորինս սարա, հնարավորինս լավ լուծում տալ հարցերին, փոխադարձ ընդունելի լուծումներ գտնել։ Այսքան արձագանք ունենք։ Այս հարցերի վերաբերյալ արձագանք այս պահին, այսինքն չունեմ, բայց ուղղակի կոչ եմ անում անկախ նրանից, պատգամավորը ընդդիմադիր կլինի, թե կառավարող ուժի ներկայացուցիչ, ինչ մեր տեսանկյունից ընդունելի հարց է կամ ընդունելի հարց չէ, մեկնաբանությունում զերծ մնանք այնպիսի մեկնաբանությունից, ձևակերպումներից, որոնք ուղղակի հարիս չեն, ոչ նախարարին, ոչ պատգամավորին, դա մեր այս իրավիճակում առանց են էլ մեր դիրքերը թուլացնում են, որ մենք այս գոնե այս մակարդակի քննարկումում չենք ցանկանում իրար լսել, փորձել հասկանալ։ Շնորհակալություն։ Պարոն Նազարյան, ավելի լավ ասել, հնարավոր չի, իմ կողմից 100% անց պատրաստակամություն կա հենց այդ ոճով տանելու խոսակցությունը և օրինակ ձեր հարցերին իմ պատասխանից մի գրամ զգացիք, որ ես մտածում եմ դուք ընդդիմադիր եք, թե իշխանական պատգամավոր եք, համաձայն եմ, համաձայն եմ։ Դուք հարցնեք, ամենցիք։